Momcan, bu arif. Ինչ կա չկա երկինքներում։ Ես նոմ վառեմ դու հյուրարի երազներում։ Թիկն կտաման հացան խոսքը շիրիմին, ու կաղոթեմ իմ խնկաբույր մայրան մարմին։ Իմ քարահունչ մարմարախող խամրած արև, ես քո ճյուղին խոնարախոր կարճած տերև, քեզ ինչ պատմեմ, տիեզերքի իմ նոր կենտրոն, նույնն է կյանքը, տիկնիկներ են բեմ է թատրոն, Մամջան, նույնն է, արքաներին արհամարած, աշխարի մեջ իմ աշխար առանձնացրած, որպես փարոս նահատակած, փառքն է ազնիվ, մնացած ունայնություն, կյանքի անիվ, Մա, աշխարը քո ասածի նման տարան, ես էլ էշի ականջի մեջ քնած եմ դեռ, այս դեռ քիչ է, իմաստներն էլ բառամիջի հավքերի պես հարավ թռան, մնացել եմ ինքս ինձ գերի, ինքս ինձ տեր, ուր էր ապորը շերեփում դեռ չշրջած, խրատե իր սեղանի շուրջ, ջեր մուրշի տակ, մենք էլ իր առաջքով տայինք եղբայրաբար երջանկախայց, անխելք, անկարգ, Մամ, մեղրահամ իմ սուրբ նշխար, ես աշխարի խերը որն էր, ես էլ ոչինչ չհասկացած, գնչուակերպ, ճամփայասեր, հայրենիքու մոտ արդարձած, օտարության մեջ հայասեր, ինչ կլիներ, երազիս մեջ բացատրեիր, միտքը որն էր, հանդիպում Մահվան հետ, գիշեր էր, իմ դուրը թագեցի, բացեցի թիկնացով ձեռունայն, Մահներ, որ ժպիտով սառնացին, հարցրեց ինձ, թե գիտեմ ես նրան, ասացի իսկ ուր է գիրանդին, նա էլ թե իր օրն է հանգստյան, թե հանիր խնձորի թունդողին, վաղուց եմ ես սպասում ես օրվան, ասացի ես քեզ տուն չեմ թողնի, թերևս միջանցքում մի վարկյան, նա էլ թե շռայլ է քողոքին, կտանեմ որտեղ էլ ուզենան, դուրս եկա, մի մրիկ, մի քամի, սուլելով միջանցքում անպաստար բարձրացավ ուղեցրինք մեն կողի, չխկացրինք, խմեցինք առանց բար և օղու լիցքերով տոգորված, հարցրեցիք ամացուկ ես նրան, ինչպես են ծանոթներն իմ սիրածում տարար վաղամեռ ու դաժան, և առանց մտածում հենց այնպես նա ասաց, չգիտեմ ոչ մի բան, ես Մահն եմ, անհոգի, աներես, իմ բանը մի պահ է, մի վարկյան, լցրեցինք, չխկացրինք խորհելով, նա հարցրեց ինչից եմ վախենում, ասացի շատ հանգիստ անվրդով այս տձև ավերվող աշխարում ոչնչից իմ դաժան բարեկամ, բայց ունեմ կարևոր մի խնդրանք, շրջանցիր կյանքերը մանկական, կխմեմ կենացդ ես այդ ժամ, չեմ կարող, վերացած անհաղորդ նա ասաց իրողին պարպելով, երկնքում մի ծանոթ անծանոթ կարգել է կատարել անխռով, ես ինքս չեմ տեսնում մի իմաստ, և սա է պատճառը խմելուս, կներես, որ մտաք հո երազ, ու տեսար ինձ հարբած ու անհույս, պապս, անտառաշուկ, մշուշահան, պապս գալիս, մտնում էր տուն, գրպաններում սիզեր, զկեր, ռուսապարկում քամացմած ուն, ավրորայի տուպը թրջված վառարանի վրա դնում, նստում թախտին, վաղուց սպասված իր մրցույթն էր հայտարարում, մի վաշ դարձած թոռների մեջ, տրեխները ով որ կամ դի, տեր կդառնա անտառահոտ հարստության գրպանների, ու սկսվում էր թախտի վրա ճակատամարտ նավարայրի, տատս ավելը ձեռքն առած խառնվում էր որ անջատի, աշխարհաստեղծ այս մարտերում ռազմավարը մի կերպ փրկում, ու հավասար եղբայրաբար տատիս փեշերն էի գլցնում, պապս մարդ էր մի հասարակ սովորական սղոցավար, չեմ էլ հիշում թե մատներից քանիսը կար կամ էլ չկար, երբեք դատարկ տուն չէր գալիս, մի օր հոն էր, մի օր հաճար, բայց այսօրվա իմ խոհերում նա ապրում է որպես հանճար, պիտի դառնամ, ապրեմ ենտեղ, անտառների փեշին թիկնած, առավոտվա թուխ պխմեմ երեկոյան արդեն արփած, ու վայելեմ մեր կողմերի թթվածին ու ազնիվ գինին, սպասելով իմ ապագա
Շատ ցանկալի ավարայելի։ Ես քո կարոտից մեկ-մեկ գժվում եմ։ Բայց առանց դրա ես էլ ում շունն եմ, գետն ի վարիչած թխպաշաղ մութն եմ, տակառներիդ մեջ կծպծան հյութն եմ, ես հավատարիմ չոբանիդ շունն եմ, սմբուլից հյուսած կաքավիդ բունն եմ, ուրվական դարձած ցլի կամրամն եմ, ու նոր հավաքած փշատիդ համն եմ, ես լեգենդացած ընկերոջ կյանքն եմ, առանց վանական ավերված վանքն եմ, խորանաշատի քանդակն ու նախշն եմ, առավոտ ծեքին մատուցված խաշն եմ, ես կաթուկ հոնի ծլացող թուրմն եմ, ու ջահելներիդ կրքոտ համբույրն եմ, տատիս մոխրագույն պարզ գլխաշորի ալքիմիական անհայտ բուրմունքն եմ։ Գիշեր է իջել աշխարի վրա, անհամար աստղեր, հոնի պես կաթուկ, և ժամանակի երախում ագահ էլ չկա ճամփաշ իտակուբանուկ, լուսինն էլ կլոր երկնքից կախվել, հույսը տարածում փարոսի նման, բանտարկյալի պես օրեր հաշվելով, տիրոջ անսահման ծովում սառնության։ Անապատներին անվերջ ապավեն մի ծեր բեդուին իր սուրճն է եփում աչքերով կախված խորհրդից լուսնի տիեզերական ունայն օվկյանում, և արաբական իր երազներում աշխարի կեսը սրճի հետ խառնած, վերջում բաժակը անձայն շրջում է, խալիֆատ տեսնում իրականացած։ Ահա ռուսական անծայր խավարում մի արջը ոռնում քնից արթնացված, աշխարհնահռել իր համար նեղ է, անգլոսաքսերից անվերջ զայրացած նակայսերական երկիրն է տենչում, որտեղ չքավոր մի քաղաքացի աշխարհի տերն է և Կոստրոմայում կոտրաստաշտակի առջևում նստած մի նոր հռոմ է հիմա կառուցում։ Զառանցանքի մեջ անաստված հարբած, ահա և հրյան, սպասում հանգիստ, որ միայն վերջում բանը ամփոփի և տողատակի մնացորդներից մի նոր Իսրայել կրկին կառուցի, ու գիշերային խավարի ծովում մի մովսեսական աղոտ ձոնելով հեղափոխական շեփորներ փչի ծերուկ աշխարի հիմքը քանդելով։ Իսկ սա էլ թուրքն է, որ ոհմակացած բազմաթիվ անգամ արյան համնառել, նոր արհավիրքի հոտից բորբոքված նոր արշավանքի կոշիկն է հագել։ Մենք արիասիրտ խավարների դեմ և միասնական մեր խրոխտ երգով երկնքում պիտի արևներ վառենք հայի անհատակ հանճարի երթով։ Երջանկություն։ Խորոված Սերկևի թողիներ ու բախտից անտեղյակա քաղաք, Գոմեշի թար մածուն մարմելատ ու հոնի չխառնած թուն դարախ, սահմանում խաղաղ թող լիներ, խմեինք հոգսերից վերացած, կենացներ ասեի հորդ հետ, աշխարի ցավերից մոռացված, նա ասեր ես համեստ լսեի, մայրդ էլ սերիալով սուրճ խմեր, երկիրն էլ ղեկավար ունենար, ասացում խորհելու բան լիներ, հարկային, ոստիկան, նախարար, անժամկետ արձակուրդ գնային, գյուղացուն անվճար սերմնացու ու բանկ ու մանտոկոս վարկ տային, փայտ լիներ, ու կարմիր վառարան, զկերը անկյունում մխալով, ժպիտը քո դեմքից անպակաս, գունավառ, երջանիկ երգերով, գյուղական սառնաշուկ տեղաշոր, բարձերը բրգաձև աշտարակ, երկաթե հնաոճ մահճակալ, ճրճրան անպաճույճ հասարակ։ Հոնակաթուկ, հոնակաթու վառման մեղրակարմիր հղի խառնվել է ամռան զուլալազան կառվին, բարակ շիվերն արդեն հանձնել կամքին նրա ու դողում է անմեղ համբույրներից հիմա, ու նախանձեք նրան խենթոտ այս առվակին, ասես հարբած զվարթ հակած վարթ ու հակինդ, համբուրում է հատ-հատ պտուկները հոնի, առնում ծոցը իր թաց ու հանդարտվում սիրում եմ կեզ, կասես ինչու, կասեմ այնպես առանց պատճար, սակայն մտքում ունենալով մաշկիտ համը, ուզում եմ ես համբուրելով քամել շուրթիտ մեղրը արդար ու հմայված կորագծով մի պահ հանգչել ջեր տակ տակ, ժպտա, փայլիր,
Դու ես միայն այս խնդվածքի կայարանը, սիրո, հրո ու կրակի հրվանդանը։ Հիպնոս։ Փակում եմ աչքերս, հիպնոսի մի փորձ է, գնում եմ խաշամեմ մանկություն։ Մշուշն է շուլալվել հուշերիս հաշիշին, մասրեն ու կարմիրն եմ ես հիշում, կարմիր էր ու թթվաշ կծող ուր ծորենի, շլորը կեսերին հունիսի, հուլիսին և մոշը, և հոնը, և մորը, փողոցը կարմրում էր մայիսին, կարմիր էր կերասը ու բալի մուրաբան, որ հետքեր չեր թողնում կարպետին, քանի որ կարմիր էր տատիկիս մանվածքը իլիկը կծիկը ծնգներին, կարմիր էր և նուրը, և նրա ծաղիկը, և հյութը, և գինին նորակամ, կարմիր էր առաջին համբույրի շիկնանքը, արևի մայր մտնելը անգամ. Ամպծուլացել, Արամիսարից շրջվել անցել է չինչինի կողմը, խուլ ու տխպախեղ տանտարը է, անանց անսահման հարպած, այստեղ Աշոտի դիակն են գտել, ասում են գիժեր, հիշում եք նրան անվերջ մտած բաղ մենակում մոլոր ասես մի լրտես թիկնոցը հակած։ Ներքևի զոր ու մառվակներ են գիշ քարե ափերից լեղաճակ փախչում, անցած դարերի խոնավախորուրդ հետ հևքը թողնելով լուր մամրակալած, ծառեր են ընկած, նրանց բներին գառնան շնչի տակ ծառասնկերի խրախճանքը այս, ինչպես թաքցնեմ մշուշ հուշերիս անտառում նիրհած։ Ինչ տարբերություն, ինչպես կաղոթեն երկինքներն ի վեր, ծնկած կխնդրեն թե խոնարախոր ու ծալապատիկ, կարևորն այն է քեզ չշահարկեն տիեզերքի տեր, վրանների մեջ, թե դղյակներում շքեղան առիկ։ Ինչ տարբերություն, ինչ կսակարկեն կյանքի շուկայում աղոտք չծախեն, ու մեղքի դիմաց կեղծ ապաշխարանք, քո ահեղ անվապ անմեղ անցորդին դրախտ չուղարկեն, ահաբեկողին երկնքում բաշխեն շքեղապարան։ Ինչ տարբերություն անունդ ինչ է, արարի իջաստված, գդակ են կրում, թե չեն սափրվում որդիները քո, մանուկ չմեռներ, ախտորոշումի ճակատին փորված, ու տառապանքի չխենթանային իսեր Աստծո։ Խուլ, թաղծաշվակ անտառի փեշին, աշխարից հեռու առանց հեռախոս, փայտը ճարճատեր, փայտը ճարճատվեր կրակի միջին, ես դու լինեինք լուսինը փարոս, հոգսերը որպես քուլաներ ծխի, օղակապար արթողնեին գնան, կամած գրկեի քեզ իմ սիրելի, որ մեր սրտերը իրար միանան, թուխպը ծմակի ձորով թավալվեր, գետնի վարիչներ սառնաթաճ շնչով, սարից տուն դարձող հոտը վառաչեր, կյանքն էլ ընդհանր անցավ անվրդով, նամակը փոստով լիներ մի անգամ, ու փոստակարը գործի դուրս չգար, մեր թաղայինը միշտ ան մեքենա գործուղման մեկներ, ու ընտեղ մնար, ոնց եմ քեզ սիրում չես պատկերացնի։ Գրողից օծը աշխատանք վճար, երնեք ամեն մարդ ինքն իրեն գտներ, սերը վայել էր, մեղրի պես արդար։ Տատս, իր յոթնափոց շրջազգեստի ամեն ծածուկ մի գրպանում, մի նշխար կոնֆետ պահած թոր ծորներին էր նվիրում, ապագրկում, համբուրում էր տատս ձեռքն ու ճակատը մեր, ես ավելի սուրբ մի համբույր Աստված վկա չեմ տեսել դեռ։ Մարդու տեսակ էր մի պարսկա, խոնարաշատ ու միամիտ, ժամանակն էլ բուրում ասես իր ձեռքերով հացված սամիտ, խորանաշատ վանքի ներքո, հավրամյա մի չինարի, չինարու շուրջ տուն էր շիներ պապս, որին տարան մարդի։ Դեռ քսանը չբոլորած տատս մնաց այրիացած, թե կուզ մի սև թուղթ ստանար կամ իմ անար ուր է թաղված, այդպես մենակ, որպև այլի իր ճակատի գրին ծառա, տատս առավ իր թորների, թորնիկների համն այսօրվա։ Հիմա չկա, որպես նշխար մենք մի աշխարհ տվինք հողին, հողն էլ կարծես ուրախությամբ միաձուլվեց իր տնվորին, իսկ ես օտար ու դառնացող, էժանացած մեր օրերում, տատիս տված մասունքների խրատների մեջ եմ ապրում։
Մանկության թանձրաթավ կտավում իմ շքեղ խորդառատ գույների շքերթը կառնավալ։ Ամառվա մրգակախ մեղրածոր այգիներ դեմեզ էլ մնում էր գնալ ու գողանալ։ Բոշաներ փոշե մաշկ դուրս եկած մեծ ճամփա, չարչիներ մատներին մանրածախ մաստակներ, գնչուներ խոստացող ափի մեջ ապագա, աշխարներ որոնող ու մի պտղուն սեր, գյուղ բերված առաջին հնդկական կինոյի մեկ հավի շեկ ձվով ձեռք բերված տոմսակներ և դանակ ու մկրած սրելու առիթով հեծանիվ խարտոցով մի բանվոր ընկեր, կուժն ուսած աղջիկներ աղբյուրում սառնորակ, կարպետի հաստոցներ, յափնջով հովիվներ, բակերում լարախա, տատիկի ճախարակ, Ոտիս տուն դարձող այդ առաջ հոտեր, մանկության ոսկեմաղ անձրևոտ իմ օրեր, որ հիմա ջերմաթել անցյալիս կտավում, իմ հոգուն պատմում է քիասքան չեքյատներ, և կյանքը կարծես իմ աստավորում։ Ես ծնվել եմ անտառներում, հինգ հարկանի շենքում ապրել, գինին խմել տակառներից, ընկերների շուքով հարբել, բակում կոտրած մասկվիչի թափքին թերզ ու բլոտ բռնել, և այդ բակից ընկերներիս պատերազմ ու դրախտ ճամփել։ Ես սովետի շառն ու բարին իմ մանկության լույսով վառել, ապա նրա քանդվելու հետ դար եմ ապրել, հասունացել։ Անօգնական ռոմանտիկ եմ, սակայն հոգում ողբերգական, մարդ տեսակի երկրպագու, արժե զրկման տխուր վկան, եթե ձեռքս գրիչ վերցրի, ոչ թե հանուն ինչ-որ կոչման, այլ որպեսի ժամանակը մանկությանս համին լիներ, ուր էր նորից երեք պոռնիկ մի կինո ու մի նոր տարի։ Տանս դուռը հորս նմանով ու գիշեր բաց պահեի, թե բանալի կարպետի տակ, թե հարսանի ազգու տակով, ամենալավողին լիներ, տատիս քաշած երկրիս կարգով, մայրս լիներ, հայրս կողքի, մենք էլ անմիտ ու անկատար, ոտաբոբիկ, խաղողի մեջ, հյութը հոսեր, գինի դառնա։